Պանրով բաստուրման պատրաստ է արդեն, բաստուրմաչոներ ջան։ Ահա այսպիսի գեղեցիկ տեսք է ընդունել բաստուրման։ Չորս կողմից մենք պանրով պատել ենք։ Մենք պատրաստել ենք թել պանրով, ծուխ տված պանրով։ Ես բույրը շատ լավ զգում եմ։ Հաջորդ անգամ ցույց կտանք ուրիշ պանրով ոնց են պատրաստում բաստուրման։ Հիմա կկտրենք մեջը, կտորը շատ լավն է։ Ահա, մեջը շատ լավ ստացվել է, կողքի չամանը ընդհանուր։ Հիմա կկտրենք։ Բաստուրմաչոներ ջան, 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 Կտորը շատ լավ ստացել ենք։ Պանիրը վրան շատ լավ պահել է, հետաքրքիր է շատ։ Ոնց որ ես միշտ ցույց եմ տալիս, ահա։ Հələ պանիրը կողքի ընդհանուր նույն թել պանիրն է։ Սենց որ առանձնացնում ենք, միսը հələ ոնց է պոկվում։ Շատ լավ ստացվել է ընդհանուր տեսքը, գույնը, քսածը ընդհանուր, պանիրը, շատ ամուր պանիրը պահել է վրան։ Ամեն տեսակի պանիրով կարելի է պատրաստել բաստուրմաչոներ ջան։ Տեսանյութը սկզբից մինչև վերջ տեսեք, դուք էլ պատրաստեք, անպայման կստացվի։